Ինչպես հայտնի է, կառավարությունը որոշել է սեփականաշնորել 47 պետական կառույցներ, այդ թվում 10 առողջապահական հիմնարկներ և հիվանդանոցներ։ Այդ արդիվ արդեն իսկ մեծ անհանգստություն կա հիվանդանոցների կոլեկտիվների շրջանում, և այս խնդրի շուրջ այսօր Factor TV-ի եթերում զրուցում ենք առողջապահության նախկին նախարար Արարատ Մկրտչյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մկրտչյան։ Բարև ձեզ։ Պարոն Մկրտչյան, ձեր ժամանակ ավելի շատ մասնավորեցում է եղել առողջապահական հիմնարկների։ Այդ արդիվ կուզենայի գնահատեիք, թե օգուտը որն է այդ մասնավորեցման։ Այսօր հետ նայելով դուք տեսնում եք ռեալ օգուտներ մասնավորեցման, քանի որ մենք տեսնում ենք, որ բավական անհանգստություն կա այդ արդիվ։ 2000-2003 թվականներին եմ ես նախարար եղել։ Այո, այդ տարիներին սեփականաշնորհման գործընթացներ տեղի ունեցան մեր երկրում և մասնավորապես առողջապահության համակարգում։ Ասեմ, որ ձեր ձևակերպմամբ հետադարձ հայացք գցելով կարող ենք մեկ բան փաստել, բոլորս էլ, նաև հանրությունը, որ առողջապահական կառույցները ապապետականացման գործընթացի հետևանքով պահպանվեցին, և դրա հետ մեկտեղ բավականաչափ բարելավվեց բժշկական օգնության և ծառայության որակն ու պայմանները։ Սակայն մենք նաև տեսանք, որ բժշկական ծառայության գինը էական բարձրացավ այս տարիների ընթացքում, և այսօր այն որոշ տվյալներով անմատչելի է շատ դեպքերում բնակչության համար։ Դրա հիմքում մասնավորեցումը չկար այդ գնի բարձրացման։ Բացարձակապես ոչ, որովհետև բժշկական ծառայություններ մատուցելու համար պատերի պատկանելիությունը ազդեցություն չի ունենում բժշկական ծառայություններ կամ պետության կողմից երաշխավորված ծառայությունների իրականացման համար։ Եթե պետությունը ընտրել և որոշել է այս կամ այն քաղաքացիներին ապահովել բժշկական օգնություն, ապա դա որ պատերի ներսում է իրականացվում, դա էական չէ։ Սեփականատերը տեղական իշխանությունն է, թե հանրապետական իշխանությունը, թե մասնավորը, թե որևիցե հանրային կառույց կամ ոչ պետական կառույց։ Երբ 2000-ին ձևավորվեց հայեցակարգ, ես և իմ գործընկերները հայեցակարգ պատրաստեցինք և կառավարություն քննարկեց և հաստատեց, ապապետականացման նպատակն էր խթանել կոլեկտիվների և նաև տարբեր կառույցների մասնակցությունը բժշկական ծառայությունների բարելավմանը։ Այսինքն, ֆինանսական հոսքերի որոշակի ուղղվածություն ստեղծել դեպի առողջապահության համակարգ, որը իր արդյունքը տվեց։ Մենք այստեղ գիտեք ինչի է աղմուկ բարձացել և դժգոհություն, որովհետև առողջապահության նախարարությունը, կառավարությունը նախապատրաստական աշխատանք չի տարել իրազեկման առումով։ Հա, ասվում է, որ անգամ այդ մարդիկ տեղյակ չեն եղել, կոլեկտիվները տեղյակ չեն եղել, տնօրենները տեղյակ չեն եղել, որ իրենց խոսքերով իրենց վաճառում են։ 2000-ին, երբ հայեցակարգը պատրաստ եղավ 2000-2001 թվականներին, լայնորեն ձեր կոլեգաների, ձեր միջոցով լայն իրազեկման գործընթաց իրականացրեցինք, հիմնավորելով, ներկայացնելով օգուտները, նաև բացասական կողմերը։ Դրա հետ մեկտեղ մեծ լսում կազմակերպեցինք ազգային ժողովում, որտեղ թե առողջապահական հասարակայնություններ և թե օրենսդիրները և կառավարության ներկայացիչները։ Իրազեկման միջոցով մենք կարողացանք տեղեկացնել հանրությանը և մասնավորապես բժշկական հանրությանը դրական միտումներ ունեցող այս գործընթացից, և մենք կարող ենք վկայել մի քանի հիմնարկների, վկայակոչելով հանրությունը կտեսնի, որ ինքնին սեփականաշնորհումը ճիշտ գործընթաց էր։ Մենք սեփականաշնորհում չենք իրականացրել, բոլորը արդեն մոռացել են, որ Նարդոսի փողոցի վրա կար բավականին մեծ կլինիկա, կոչվում էր 4-րդ հիվանդանոց, ուրա տեր չի ունեցել այդ հիվանդանոցը, օտարվել է, վաճառվել, քանդվել է տեղը, տոնուսը ինչ-որ բնակելի շենք է։ Դե հիմա էլ են վաճառվում, ինչ իմանանք այդ հիվանդանոցների փոխարեն ինչ կլինի։ Նույն Երևան քաղաքում բուժօգնություն մատուցողների թիվը
Հանրապետության բնակչության պահանջարկից երկու անգամ գերազանցվում է պահանջարկը։ Այսինքն մենք այնքան հիվանդանոց ունենք, որ նրանց կեսն էլ փակվի այսօր, բնակչությունը չի զգա նրանց վերանալը, հա՞։ Ոնց որ վերացան տարբեր տեսակի անիմաստ արտադրական ձեռնարկություններ, որոնք ոչինչ չէին տալիս երկրին։ Ես որ սարսափել պետք չի դրանից, որ մի քանի հիվանդանոց էլ կփակվեն։ Պարոն Մկրտչյան, սակայն խոսք է գնում այլվածքաբանության կենտրոնի, խոսք է գնում ռենտգեն ինստիտուտի մասին, որոնք ասվում է, որ դրանք ռազմավարական նշանակություն ունեն երկրի համար, բնակչության համար, այսինքն նրանք ուղղակի այդպես գրչի մի հարվածով սեփականաշնորել չի կարելի։ Ամեն մի ապապետականացվող ոչ հիմնարկ հիվանդանոց պետք է ունենա իր ծրագիրը։ Մենք ծրագիր չենք տեսել, դրա համար եմ ասում, հանրայնացման խնդիր է պետք։ Ես եւ դուք եւ հանրությունը իրազեկ չեն։ Այլվածքաբանության կենտրոնի բախտը ի՞նչ է լինելու։ Ապապետականացումը հասկացանք, պետության կառավարումից դուրս է գալիս, սեփականության ձևն է փոխվում, բայց նա ի՞նչ է լինելու, մենք չգիտենք։ Դրա համար համալիր ծրագիր չունենալու պայմաններում մենք չենք կարող ձեզ հետ գնահատել վատ գործընթացը թե լավ, հա՞։ Մենք նախորդի հետ կապված կարողանում ենք գնահատականներ անել, որովհետև նրանք գործում են այսօր, բարելավել են բժշկական ծառայությունների որակը, գտնում ենք, որ թանկ են ծառայությունները, դրա համար պետությունը պետք է ավելացնի ֆինանսական միջոցները եւ մարդը կարողանա գնալ, ապահովագրություններ դրեն պարտադիր եւ մարդը ապահովված։ Մի ոչ սա քաղաքագիտ աշխարհը, որ մենք նոր քառակուսի անիվներով հեծանիվ չենք ստեղծելու, կան ձևեր, որոնց միջոցով բնակչությունը պաշտպանված է լինելու առողջապահական ռիսկեր, հա, վրա գալուն պես։ Ուստի ձեր նշած ռազմավարական կենտրոնների մասին հայտարարությունները նախ պետք է հնչեր կառավարությունից, որ իրոք ուրուցկաբանության կենտրոնը համարվում է երկրի համար ռազմավարական, չգիտեմ ինչի, եւ այլվածքաբանական եւ ռադիոբիոլոգիայի ինստիտուտ, ռադիացիոն անվտանգության, հա, կենտրոնը հանդիսանում է ռազմավարական, չգիտեմ։ Ես չեմ գտնում անձամբ ես, որ դրանք ռազմավարական են։ Եվ ընդհանրապես բացի հիվանդությունների կանխարգելման եւ վերահսկման կենտրոնից, առողջապահության բնագավառում հիվանդանոցներից ոչ մեկը չի կարող լինել ռազմավարական։ Մտավախությունը բնակչության շրջանում հենց այն է, որ այդ պետական հիվանդանոցները, որոնցից նրանք այսօր օգտվում են, կդառնան ավելի թանկ, ավելի անմատչելի իրենց համար։ Ամբողջական հասկանում եմ ձեր հարցադրումը եւ քաղաքացիների կողմից անհանգստությունը նաեւ կիսում եմ, բայց կիսում եմ այնքանով, որքանով այսօր պետությունը չի կարողանում լիարժեք ապահովել բնակչության առողջության խնդիրները, այսքանով եմ կիսում։ Չեմ կիսում այն մտահոգությունը, որ սեփականաշնորհման ապապետականացման հետևանքով գների բարձրացում տեղի կունենա, որովհետև տեղի չի ունեցել դա։ Մինչև օրս 2001-ից, երբ գործընթացը սկսել է մեծ թափով զարգանալ ապապետականացման, գները չեն թանկացել։ Այո, գները չեն թանկացել։ Այլ բան է, որ դուք պահելով պետական կարգադրում եք, ասում եք, այս մարդուն անվճար պետք է բուժես, ոնց ուզում ես բուժի, դա խորհրդային է, չկա այդ երկիրը։ Հայեցակարգը, որով ապապետականացվեցին բուժ հիմնարկները 2001-ին գործընթացի ժամանակ, ամրագրել էր, որ ֆիսկալ էֆեկտ ապապետականացումը չի ունենալու, այսինքն բյուջեն համալրելու խնդիր չի դրված։ Դրա համար շատ ցածր գներով, գրեթե սիմվոլիկ, այդ բուժ հիմնարկները տրվեցին կոլեկտիվների։ Այլ բան է, որ արժեթղթերի շուկան մեր երկրում կայացած չէր, եւ ամեն մի բուժ աշխատող, որը բաժն է տոմսի տեր դարձավ ապապետականացումից հետո, չկարողացավ գնահատել արժեթղթերի շուկայում իր արժեն թուղթը եւ վաճառեց, եւ մի քանի հոգի դառան սեփականատեր։ Դրանք հիմնականում գլխավոր բժիշկները, բաժնի վարիշները, տեղակալները։
Իսկ այսօր հնարավոր է այդ բանջարեղեն տոմսերի ճանապարհով գնալ եւ կոլեկտիվներին դարձնել սեփականատեր։ Իրանք դառնալու են սեփականատեր։ Եթե 2001 թվականի հայեցակարգը դրվի ապապետականացման հիմքում, եթե կարծես դրված չի։ Եթե դրված չի, այո, բուժ հիմնարկները, եթե վաճառվեն, հա, աճուրթային գներով կամ շուկայական գնով, նրանցում մատուցվող բժշկական ծառայությունները կտրուկ կթանգանան, որովհետև վաճառելուց հետո դա բիզնեսի կանոններն են, պետք է ետ բերեն ներդրված գումարները որոշ չափով շահույթի տեսքով։ Այսինքն, եթե կոլեկտիվները սեփականատեր չդառնան, կնշանակի, որ սեփականատեր տերեր կդառնան օլիգարխները, ինչպես այսօր մենք տեսնում ենք, եւ գները կտրուկ կբարձրանան։ Ինքնին առողջապահությունը ժամանակի մեջ օլիգարխացման պրոցես է գրում։ Հիմնվել է հիմա կան մի քանի օլիգարխներ արդեն առողջապահությունում, որոնք լինելով բժիշկ օլիգարխիկ, հա, օլիգարխին բնորոշ գծեր ունեն։ Համակարգը մոնոպոլացման բնույթ ունի, հա, քաղաքացին պաշտպանված չի, հիվանդ է։ Այդ ամեն ինչի պատասխանները պետք է առողջապահության նախարարությունը տա իր հայացակարգային մոտեցումներով եւ ծրագրերով, բայց ապապետականացման պրոցեսը, որի մասին մենք խոսում ենք, դա խիստ անհրաժեշտ է։ Պարոն Մկրտչյան, նաեւ կուզենայի անդրադառնայինք կառավարության ծրագրին, այնտեղ նախ 5% տարեկան աճ է խոստանում կառավարությունը, ձեր կարծիքով իրատեսական է թե ոչ, եւ նաեւ կուզենայի ձեր գնահատականը առողջապահական մասին կառավարության ծրագրի։ Ինձ համար հասկանալի չէ ծրագրի ոճը, հա՞։ Ծրագիրը վաղուց ի վեր դասագրքային պետք է ունենա կառուցված, որը չունի, վերելուծական մաս չենք տեսնում, լուրջ վերելուծական մաս, թե տնտեսագիտական, թե սոցիալական վիճակի, որից առաջարկվող, հա, ելքերը լինեն ընկալելի մեզ համար կամ մասնագիտորեն դրանք չափելի լինեն, գրեթե ցուցանիշներ չեք տեսնի ի մասնավորի առողջապահության մասով, ոչ մի ծրագիրը գնահատելու համար, թե ենթածրագրերը գնահատելու նպատակով ցուցիչներ չկան։ Այսինքն ավարտվեց ծրագիրը 5 տարի հետո, մենք չենք կարող գնահատել եւ ասել ծրագիրը արված է, որքանով է նպաստել առողջապահության խնդիրների եւ խնդիրների լուծմանը։ Նույնը նայում ենք կառավարության ողջ ծրագրի ընթացքում, ուսումնասիրելով 5% տնտեսական աճը, այլա 15 էլ գրել, նախորդ տարվա համար դրված էր հնայի աճ, հա, մենք 0.2 ունեցանք, 10 անգամից ավելի պակաս հայտարարված, հա, նպատակից, ուստի հիմա էլ 5 կարող են, 15 էլ կարող են գրել ու չհասնել, եթե նկարչություն չլինի, հա, որովհետև նախկինում այդպիսի դեպքեր ենք ունեցել։ Ինչը պետք ծրագրից մեզ հուշի, որ մենք պետք է տնտեսական աճ ունենանք, մնացել է 6 ամիս տարին ավարտվի, որևէ երամսյակային հաշվետվություն առաջին երամսյակում նման աճ չկա, երկրորդ երամսյակում էլ ոչ մի միտումներ տնտեսության մեջ չենք տեսնում, հա, որոնք կարող են խոսել աճի, հաջորդ կես տարին չեմ կարծում, որ նման, հա, տնտեսական ինչ-որ հրաշքներ կլինեն։ Բնակչությունը հիվանդ է, անպաշտպան է քաղաքացին, հա, պաշտպան չկա, ինչ-որ ծրագրում գրել են, որ առողջապահության օմբուդսմենի ինչ-որ ինստիտուտ են ներմուծելու, դա խաղեր է, ինչպես կառավարությունը ստեղծում է կոռուպցիայի դեմ պայքարի ինչ-որ կառույց, հա, ինձ անիմաստ բաներ են անընդհատ ստեղծում, աշխատելու փոխարեն կառույցները ստեղծում են, հետո դառնում են անարդյունավետ, փակվում են, վերանում են, բայց կոռուպցիան մնում է, կոռուպցիան զարգանում է, ընդունում է ավելի զարհուրելի եւ քողարկված տեսք հովանավորչության տեսքով։ Ձեր ղեկավարման տարիներին հովանավորչություն չի եղել։ Ամեն ինչ կար։ Ուղղակի նա անընդհատ աճում, մեծանում է եւ տարբեր ձևեր է ընդունում։ Կոնկրետ ձեր ոլորտում, որտեղ դուք եք մասնակցել։ Իհարկե կար։
Իսկ քան դուք էլ չեք հաջողել կոռուպցիայի դեմ պայքարում, թե։ Գիտեք, փորձեր արվել են, բայց ընդհանուր մտնոլորտ է անհրաժեշտ երկրում։ Ընդհանուր անհանդուրժողականություն երևույթի նկատմամբ։ Եթե դա հատված այն, օրինակ չի կարող լավ առողջապահություն լինել, հա, բարձր մակարդակի, վատ տնտեսական պայմաններում, չեք տեսնի այդպիսի երկիր, որտեղ վատ տնտեսական պայմաններում, հա, վատ սոցիալական պայմաններում ունենք առաջադեմ առողջապահություն։ Չկա, դրանք շահ կապված բաներ են։ Նույնը արատավոր երևույթները։ Եվ եթե փորձենք ծրագրին նայել այս տեսանկյունից, նշածս բացասական երևույթները, երևույթներին լուծում տալիս է ներկայացված ծրագիրը, թե ոչ, կգանք են եզրակացության, որ ոչ։ Եթե մարդը մնալու է հիվանդ, անառողջ, հա, եթե մեր քաղաքացիների համար առողջ մնալու, առողջ ապրելակերպի ձևավորման վրա ֆինանսական միջոցները շատ չնչին են, և մեր գործառույթների, որպես առողջապահության համակարգ գործառույթների հիմնական մասը նվիրված չէ հասարակության առողջությունը պահպանելը, այլ նվիրված է հիվանդ բուժելուն, մենք հաջողություններ չենք ունենա։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան։ Ես հիշեցնեմ, որ Factor TV-ի եթերում այսօր զրուցում էինք առողջապահության նախկին նախարար Արարատ Մկրտչյանի հետ։